Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինն անձամբ է համակարգել 2016 թվականի նախագահական ընտրություններից առաջ Միացյալ Նահանգների դեմոկրատական կուսակցության դեմ ձեռնարկված հաքերային հարձակումները։ Այս պնդումը տեղ է գտել ամերիկյան սենատի հետախուզության հարցերով հանձնաժողովի անցած գիշեր հրապարակված զեկույցի եզրափակիչ 5-րդ հատվածում։ Ամերիկացի սենատորների պնդմամբ Ռուսաստանի նախագահ Միացյալ Նահանգների դեմոկրատական կուսակցության ղեկավար մարմնի ազգային կոմիտեի համակարգչային սերվերներ, ինչպես նաև նախագահության թեկնածու Հիլարի Քլինթոնի էլեկտրոնային փոստը կոտրել ու ուղված գործողություններին անմիջական առնչություն է ունեցել։ This report is 1000 pages long. Twice as long as the Mueller report. Սա 1000 էջանոց մի զեկույց է, այն իր ծավալներով երկու անգամ ավելի մեծ է, քան Մյուլերի զեկույցը։ Ես հորդորում եմ բոլոր ամերիկացիներին ընթերցել այն սեփական հետևություններին հանգելու համար։ Փաստաթղթում դուք կտեսնեք, թե ռուսական միջամտությունն ամերիկյան ընտրություններին ինչ աննախադեպ ծավալներ էր հասել։ Զեկույցում նաև տեղեկություններ կան ռուսների եւ Թրամփի նախընտրական շտաբի միջև բազմաթիվ շփումների մասին, հայտարարում էր Վիրջինիայից ընտրված սենատոր Մարկ Վերները։ 10 days ago. Զեկույցի հայտնակները պնդում են, որ 2016 թվականին Դոնալդ Թրամփի նախընտրական շտաբը ղեկավարող Փոլ Մանաֆորտը ակտիվորեն շփվել է ռուսաստանցի մի շարք գործարարների հետ, որոնք իրենց հերթին կապեր են ունեցել հատուկ ծառայությունների կամ էլ Կրեմլի հետ։ Փոլ Մանաֆորտն օրինակ 2016 Սիքարոզ արշավի ընթացքում, ինչպես նաև ընտրություններից անմիջապես հետո, սերտորեն շփվել է ռուսաստանի եւ Ուկրաինայի անձնագրեր ունեցող գործարար Կոնստանտին Կիլիմնիկի հետ, որին զեկույցի հայտնակները մտնում հաղորդում են որպես ռուսական հետախուզության սպա։ Փաստաթղթի հեղինակների պնդմամբ Կելիմնիկն ապահովել է Մանաֆորտի կապը ռուսաստանցի օլիգարխ Օլեգ Ձերիպասկայի հետ։ Ուշագրավ է, որ զեկույցում տեղ գտած պնդումների համաձայն Մանաֆորտի եւ Ձերիպասկայի միջնորդավորված շփումների գլխավոր նպատակներից մեկը եղել է ամերիկյան ընտրություններին ռուսների միջամտության մասին վկայող ապացույցների վերացումը։ Սենատում անցկացված հետաքննության ընթացքում նաեւ պարզվել է, որ պաշտոնական Մոսկվան ամերիկյան ընտրություններին միջամտելու եւ Թրամփի մրցակից Հիլարի Քլինթոնի դիրքերը թուլացնելու համար օգտվել է WikiLeaks կայքի ծառայություններից։ Հենց այդ կայքում էր, որ 2016-ի ընտրություններից մի քանի շաբաթ առաջ տեղադրվեցին Քլինթոնի համակարգչից գողացված հազարավոր էլեկտրոնային նամակները։ Հետաքննության հեղինակները չեն բացառում, որ WikiLeaks-ի հիմնադիր Ջուլիան Ասանժը տեղյակ եղել, որ այդ նամակներն իր կայքում տեղադրելով օգնում է ռուսական հետախուզությանը։ Անցած գիշեր հրապարակված այս զեկույցի համաձայն Մոսկվայի նման ագրեսիվ գործողությունների գլխավոր նպատակը 2016 թվականի ամերիկյան ընտրությունների արդյունքների վրա ազդելն էր։ Դրա հետ մեկտեղ սենատի հետախուզության հարցերով հանձնաժողովի նախագահի պաշտոնակատար Մարկո Ռուբիոն զեկույցի հրապարակումից անմիջապես հետո պնդում էր, թե հետաքննության ընթացքում այդպես էլ չի հաջողվել որևէ ուղղակի կապ հայտնաբերել Դոնալդ Թրամփի եւ Ռուսաստանի իշխանությունների միջև։ Ինքը Միացյալ Նահանգների նախագահը Արիզոնա կատարած նախընտրական այցի ընթացքում անցած գիշեր հրաժարվում էր պատասխանել սենատի հանձնաժողովի կողմից հրապարակված զեկույցի մասին բոլոր հարցերին։ Հանդիպումների ավարտին միայն Twitter-ում ԱՄՆ նախագահը կիսվեց իրեն աջակցող լրատվամիջոցներից մեկի գրառմամբ, որում մասնավորաբար նշված էր. «Սենատի հետախուզության հանձնաժողովը դավադրության գոյության որևէ ապացույց չի հայտնաբերել, չկա որևէ ապացույց առ այն, որ Թրամփի նախընտրական շտաբը համագործակցել է Ռուսաստանի կառավարության հետ 2016-ի ընտրությունների արդյունքների վրա ազդելու նպատակով»։